Pagain. Եվ այդ պատասխանատվությունը պատմական այս ժամանակաշրջանում ունի եւ կարող է ունենալ միայն մեկ արտահայտություն։ Դա խաղաղությունն է, ինչը նշանակում է կարգավորված հարաբերություններ մեր բոլոր 4 հարևանների հետ։ Ու քանի որ Վրաստանի ու Իրանի իսլամական հարաբերության հետ մենք հարաբերությունների ոչ թե կարգավորման, այլ առավել խորացման խնդիր ունենք, խաղաղություն ուրեմն նշանակում է կարգավորված հարաբերություններ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Հարցերի հարցը իհարկե հետեւյալն է. իսկ որքանով է դա իրատեսական, որքանով է իրագործելի։ Ընդ որում, այս հարցն ունի երկու երես։ Առաջինը, քանի որ խաղաղությունը միայնակ չեն կառուցում, որքանով Ադրբեջանի գործողություններն ու քաղաքականությունը կլինեն խաղաղությանը միտված, եւ երկրորդը, հատկապես 44-օրյա պատերազմից հետո, եթե քաղաքական դիվանագիտական մակարդակում ձեռք բերվեն կոմպրոմիսներ, այդ կոմպրոմիսները որքանով ընդունելի կլինեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար եւ քաղաքացիները որքանով թույլ կտան այդ կոմպրոմիսների երբեմն ցավոտ լուծումների գործնական իրագործումը։ Բայց սա նույնպես մեր պատասխանատվությունն է, հարգելի գործընկերներ, եւ մենք պիտի մեր մտքերի ու գործողությունների ընթացքը հասկանալի դարձնենք Հայաստանի քաղաքացիներին, եւ երբ նրանք դա հասկանան, նրանք դա նաեւ կընդունեն։ Եվ եթե ուշադրություն դարձրել եք, ձեզ եւ մեզ հայտնի շատ ուժերի առանցքային նպատակն է այնպես անել, որ մենք կորցնենք քաղաքացիների հետ մեր զրույցի, մեր խոսակցության թելը, փակվենք մեր կաբինետներում, կառավարական շենքերում եւ կորցնենք էմոցիոնալ, վիզուալ եւ քաղաքական կապը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ։ Կամ աղմուկի մեջ խոսակցությունը կորչի։ Մենք նման բան թույլ պիտի չտանք, եւ երբ տուն առ տուն, գյուղ առ գյուղ, թաղամաս առ թաղամաս, քաղաք առ քաղաք մարդկանց բացատրենք, թե ինչ է տեղի ունեցել եւ ինչ է տեղի ունենում մեր երկրի շուրջ, նրանք մեզ կհասկանան։ Նրանք մեզ հասկանում են, հակառակ դեպքում մենք էստեղ չենք լինի։ Նրանք մեզ հասկանում են, որովհետեւ ինչպես ասել եմ մեր մի քանի հավաքներում, մենք մեր ամենամեծ թերությունը եւ ամենամեծ առավելությունը այն է, որ մենք ամենևին էլ, այսպես ասած, իշխող կառավարող էլիտա չենք։ Մենք Հայաստանի Հանրապետության միջին վիճակագրական քաղաքացիներ ենք, ովքեր կառավարելու մանդատ են ստացել ժողովրդից։ Այս իրավիճակի թերությունն այն է, որ բարոյական արգելքներն ու արգելակները մեզ թույլ չեն տալիս ժողովրդի թիկունքում գործարքների գնալ այլ էլիտաների հետ, ինչը մեր շուրջը մեծացնում է լարվածությունը։ Առավելությունն այն է, որ մենք շարունակում ենք էմոցիոնալ, սոցիալ հոգեբանական ամուր կապի մեջ լինել, պորտալարով կապված լինել մեր ժողովրդի հետ, ինչը հնարավորություն է տալիս լրելայն հասկանալ շատ բաներ, որոնց բարձրաձայնումը կարող է բերել նույնիսկ միջազգային սկանդալների եւ աշխարհքաղաքական պրոբլեմների։ Եվ ուրեմն, վերադառնալով խաղաղության հնարավորությանը եւ նման հնարավորություն ստեղծելու խնդրին, պիտի արձանագրեմ հետեւյալը։ Խաղաղությունը հնարավոր է, եթե մենք մեր բոլոր միջազգային հարաբերություններում ոչ միայն այսօրվա, այլև ապագայի համար հստակ արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետություն ենք ճանաչում 29.800 քառակուսի կիլոմետր տարածքը, ավելի կոնկրետ հայկական ԽՍ տարածքը, որը մենք 1991 թվականին անկախություն ենք ստացել, որում, եւ մենք որևէ այլ երկրից որևէ տարածքային պահանջ ոչ միայն չունենք, այլև չենք ունենալու երբևէ։ Եթե մենք այս միտքը չարձանագրենք, այն չդարձնենք մեր հանրության սոցիալ հոգեբանություն, ոչ ոք մեզ թույլ չի տալու զարգանալ, որովհետև ոչ ոք չի համակերպվի այն մտքի հետ, որ մենք զարգանում ենք, ուժեղանում ենք, որ այդ զարգացումն ու ուժը ուղենք ուրիշների դեմ մեր երկրի տարածքները ընդնայինելու համար։ Ավելին, տվյալ պարագայում ոչ թե մեր զարգացումը թույլ չտալն է լինելու ուրիշների օրակարգի խնդիր, այլ մեր առնվազն
պետության գոյությանը թույլ չտալն է դառնալու ուրիշների օրակարգի խնդիր։ Եվ այս իրավիճակում մեզ ոչ ոք չի օգնելու, ոչ ոք չի օգնելու։ Ու հիմա ես տեսության մասին չեմ խոսում, այլ իրականության, որը վերջին տարիներին անընդհատ կանգնում է մեր առաջ եւ այսօր էլ կանգնած է։ Վերջին տարիներին այս իրադրության մեծ կամ փոքր մասշտաբների արտահայտումը տեսել ենք մի քանի անգամ։ Եվ ուրեմն մեր զարգացման օրակարգի ռազմավարական նպատակը պետք է լինի տարածաշրջանային միջավայրի հետ ներդաշնակ եւ խաղաղ ապրելը, մեր երկրի անվտանգությունն ու բարեկեցությունը որպես նպատակ ունենալով։ Իհարկե սա հնարավոր է, եթե նույն ռազմավարությունը որդեգրեն նաև մյուսները։ Բայց մենք կարող ենք դա առաջինը անել, այս է պատճառը, որ ես այս բարձր ամբիոնից բարձրաձայնում եմ այդ խնդիրը և արձանագրում այս մոտեցումը։ Ընդ որում, սա որևէ կերպ չի նշանակում մոռանալ մեր պատմությունը, այլ նշանակում է փոխել պատմության ընկալման դիտանկյունը սոցիալ հոգեբանական ընկալումը։ Այս համատեքստում պիտի ընդգծեմ մի չափազանց կարևոր նրբություն, ինչի մասին խոսվել է, խոսվում է տարբեր հարթակներում, բայց հիմնականում կիսաձայն։ Մենք ինքնիշխան պետության պատմագրության դպրոց ստեղծելու հարցում մեծ հաջողություններ չունենք, և մեր պատմագիտական բովանդակության մի զգալի հատվածը սահմանափակված է խորհրդային պատմագիտության գաղապարում, որն ինչ-որ առումով համահունչ է հայկական անկախ պետության չգոյությանը և անգամ հակոտնյա է ինքնիշխանության հայեցակարգին։ Խոսքը քավ լիցի, ամենևին էլ պատմական փաստերի սխալ լինելու մասին չէ, այլ փաստերին նայելու դիտանկյունների, դրանցից բխող եզրակացությունների և հետևությունների մասին։ Այդ փաստերը որպես ապագայի կառուցման շինանյութ օգտագործելու ճարտարապետության ոճի և նախընտրությունների մասին։ Եվ մեր մեծագույն մոլորությունն այն է եղել, թե մենք խորհրդահայ պատմագիտության հենասյուների վրա կարող ենք անկախ պետական գիտակցություն ստեղծել։ Օրինակ, հայրենասիրության մեր մոդելի խնդիրը։ Այս թեմայով մի քանի անգամ խոսել եմ և հրապարակային, և աշխատանքային մակարդակում, և ուզում եմ ևս մեկ անգամ արձանագրել մի լրջագույն պրոբլեմ։ Հայաստանի Հանրապետության, ավելի ճիշտ Հայաստանի Հանրապետությունը և կամ հայկական պետականությունը հայրենասիրության մեր ավանդական մոդելի առաջնային օբյեկտ չի եղել երբեք, և սոցիալ հոգեբանական մակարդակում այս իրավիճակը պահպանվում է նաև այսօր։ Իսկ պատճառը մեկն է՝ հայրենասիրության այդ մոդելի հեղինակը մենք ինքներս չենք, և սա ժամանակն է խոստովանել։ Մենք առավելագույնը համահեղինակ ենք, իսկ առավել մեծ հավանականությամբ սպառող։ Եվ ուրեմն այն, ինչ ասացի, իրականում հայրենասիրության մեր սեփական, ավելի ճիշտ մեր պետական մոդելի ստեղծման անհրաժեշտության օրակարգին է վերաբերվում։ Եվ ես արձանագրում եմ, որ օրակարգում նման հարց կա, և այդ հարցի լուծումը կենսական անհրաժեշտություն է, ազգային անվտանգության հարց։